ես արդեն սիրում եմ սովորել, ջրից էլ չեմ վախենում։ Վերջին իմ լավ ընկերն է դարձել, երգել ու պարել է, չեմ ամանչում։ Իսկ մամաս… Վիենդա, նախադպրոցական քոլեջ և մեծերի ու փոքրերի համար նախատեսված առողջարարական կենտրոն, հասցեն Բաղրամյան 2-րդ ներքանցք, տուն 13, հեռախոս 26-91-60. Չեմ ուզում տուն գնալ։ Քաղցր բարի, այո, մի զարմացեք, ես այսօր այդպես եմ ուսմունքներ։ Ինչքան կարելի ասել նույնը, բարի, լույս բարի, առավոտ բարի երեկո, ես ասեմ, կամ այսպես եմ ուսմունքներ։ Սայլ այսպես բարևի հարցերը լուծեցինք, մենք այսօր պատրաստելու ենք ամառային նախաճաշ։ Ողջույն սիրելի երեխանի, Անին այսօր այնքան կարևոր բան է պատրաստելու, որ անհնար է ոչինչ չասել։ Այս նախաճաշում օգտագործում են կաթ և կաթնաշոր, իսկ դա արդեն խոսելու հետաքրքիր թեմա է, այնպես որ ես այսօր կանդրադառնամ կաթնամթերքին։ Մեզ անհրաժեշտ է շաքարավ, թխված քաբնիկ, կարախ, կաթնաշոր, թթվասեր, հատապտուղ տվյալ պահին, թե ինչ կա ձեր տանը։ Առաջի հերթին վերցնում ենք միաման կաթնաշորը, վերցնում ենք, գցում ենք մեջը, վրան ավելացնում ենք թթվասերը, ավելացնում ենք մի քիչ շաքարավազ, ու սկսում ենք խառնել։ Ցանկանում են առողջ լինել, բոլորն էլ ցանկանում են երկարապել, սակայն մեզանից բոլորը չէ, որ դրա համար անեն այն անհրաժեշտ է։ Այ օրինակ մեզանից շատերը սկսում են նվնվալ, երբ բանը հասնում է կաթ խմելու, մածուն կամ օրինակ թթվասեր ուտելու, բայց կաթնամթերքը մարդու առողջացման հարցում խիստ կարևոր և բացառիկ տեղ է զբաղեցնում։ Կաթնամթերքը պարունակում է մարդու օրգանիզմի անհրաժեշտ հիմնական սննդային նյութերը, ավելի կոնկրետ, սպիտակուցներ, ճարպեր, ածխաջրեր են մարդու օրգանիզմի սպիտակուցների պահանջը, 16.6%, ճարպերն է 12.9%, կալցիումն 63.5%, ֆոսֆորն է 28.5%, երկաթին է 3.3%, Ա վիտամինը 10.7%, Բ վիտամինը 9.8%, Ց վիտամինը 4.3%։ Կաթը պարունակում է ոչ միայն անհրաժեշտ օրգանական, այլև հանքային նյութ է։ Այնպես որ կաթը ոչ միայն ցանկալի, այլև անհրաժեշտ է խմել, եթե իհարկե ցանկանում եք լինել առողջ և ուժեղ։ Ստացված զանգվածը լցնում ենք մայրիկի դարակից հանած ներարկիչի մեջ։ Գնում ենք մի կողմ, վերցնում ենք թխված կաբելիկը, վրան քշում ենք կարակ, վերցնում ենք ներարկիչը և թխված կաբելիկը զարդարում։
կաթի թարմությունը տնային պայմաններում ստուգել կարելի է կաթը ճաշի դիտալում չափավոր կրակի վրա եռացնելով։ Խանութներ չպարունակող թարմ կաթի արտաքին շերտի վրա տաքացնելիս փատիներ չեն գոյանում։ Առողջարարը նախ կովի այնուհետև ոչխարի եւ այծի կաթը։ Համել ասեն, որ կաթը պետք է պահել 4 օդափոխվող եւ մաքուր սենյակում։ Այն պետք է պաշտպանել արևի ինտենսիվ ճառագայթներից լույսից, քանի որ դրանք նվաստում են կաթնային յուղի դեղնելուն եւ քայքայում են B2 եւ C վիտամինները։ Խմեք կաթ, կերեք մածուն, թթվասեր, կաթնաշերտ, կարակ, պանիր։ Դրանք շատ առողջարար են։ Ներքի չդիմեք Նիկով, ամռան նախաճաշը զարդարում են հատապտուղներով, մրգերով և նույնիսկ պիստակով։ Մեր ամառային նախաճաշը պատրաստ է։ Ամառային նախաճաշ պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է թխված քաբլիթ, կարակ, շատ թամով կաթնաշոր, շաքարավազ, հատապտուղ։ Դուք հրաշիրեք ձեր մայրիկներին, հայրիկներին, իսկ ես կհրաշիրեմ նկարահանող խմբին։ Մեր նկարահանումները կատարվում են Վենդա նախադպրոցական կենտրոնում։ Այստեղ շատ ուրախ է և գեղեցիկ։ Եկեք մեզ մոտ։ Ես արդեն սիրում եմ սովորել, ջրից էլ չեմ վախենում։ Վերջին իմ լավ ընկերն է դարձել, երգել ու պարել է, չեմ ամաչում։ Իսկ մամաս… Վիենդա, նախադպրոցական քոլեջ և մեծերի ու փոքրերի համար նախատեսված առողջարարական կենտրոն։ Հասցեն Բաղրամյան 2-րդ նրբանցք, տուն 13, հեռախոս 26 91 60։ Չեմ ուզում դու